Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօրվա ձեգուցս շարունակությունն է, հա, նախորդ անգամվա, որ է հայրենադիրություն, համահայկական պետականություն։ Անցյան անգամ հարցադրում էի, թե ով է հայը։ Եթե Հայաստանի մեջ մենք նպատակ ունենք հայկական պետականություն, պետք է հստակեցնենք, թե ով է հայը։ Ան հայ, որ Հայաստանի մեջ ծնած է, կամ Հայաստանի մեջ կապրի, կամ հայը, որ թուրքի ցեղասպանության պատճառով աշխարացրիվ է, բայց կգրե հայ անունը, հակառակ որ ենթակա է, հպատակ է ուրիշ երկիրներում։ Հայաստանի պետականությունը գուզե պահել այդ անձերուն որպես հայ, կամ կնկատե օտար երկրացի խորթ հայ։ Այս գաղափարը պետք է հստակացվի Հայաստանի մեջ։ Այդ հայերը, որ ծնած են արդասահմանի մեջ և ենթակա են ուրիշ երկիրներու, հպատակ են ուրիշ երկիրներու, ընդրովի չեն հրած, բարդաթրված են քաղաքական խաղերու և Թուրքիո ցեղասպանության արդյունքով։ Հիմա հայը այդ, Հայաստանի պետությունը դեռ պիտի կանգնի անոնց կամ ոչ։ Ինչ է Հայաստանի պետության նպատակը։ Անցյալի մեջ ասած եմ, ազգը պահպանում կամ ազգը պաշտպանում, այսինքն հայ ազգը պիտի պաշտպանե իր կյանքը, ազգային գաբը, մշակույթը, լեզուն, գրոնը, ավանդությունները։ Հիմա Սփյուռքի մեջ եղած հայում Հայաստանի կառավարություն ինչ պարտավորություն ունի։ Ոչինչ, և սակայն ցամանատրության մեջ քրված է, որ հոգադարություն պիտի տանի, ադոր մշակույթը լեզվին դեր պիտի կանգնի, ազ գործունեությունը Հայաստանի պետությունը կգադարե։ Մասնագի անդեցելով, ոտնահարելով, աս մտածելակերպը պետք է փոխվի, Հայաստանի պետությունը պետք է ըլլա բոլոր հայերու համար, համահայկական պետություն պիտի ըլլա Հայաստանի մեջ, որպեսզի հայությունը իր հայրենիքի մեջ հավաքվի և այդ հայրենիքի հարաշտիմության համար իր նյութական և մտագնային ստեղծագործության կարողությունը հատկացնի։ Սփյուռք ծնած հայուն հպատակություն չեն դար։ Սփյուռք ապրող հայուն իրավունք չեն դար քվեարկելու։ Այս է բարդականությունը Հայաստանի պետականության, ոչ, խախտում է, օրինազանցում է, ապաստկայնություն է, ազգի զավակներու անդիրություն է, արհամարհանք է։ Վերցնենք Արցախը, Հարապաղը, Հայաստանի պետությունը որպես առաջին բարդավորություն ազգա պաշտպանություն պիտին է։ Ղարաբաղի հայերը հայ չեն։ Երբ որ Հայաստանի քաղաքացիություն ունի, Հայաստան գուքան ուսանելու, փուժվելու մասնավոր ձեղչով հոգադարության, ինչու համար հիմա լքված են, ինչու համար Արցախը պիտի նկատվի Ադրբեջանի հողադարածք, որևէ փաստ չկա,
Մեկ փաստ կա Փաշինյանի ուղեղի մեջ. Միջազգայնորեն Ղարաբաղը, Արցախը, Նախիջևանը, յոթ շրջանները, Արձվաչենը, Քարթվանը Հայաստանի, Միացյալ Հայաստանի հողադարած կնկատվին։ Եթե Հայաստանի պետություն ես, բարդավոր ես, պետության պատասխանատվության գործունեություն տանի։ Եթե պետական գործունեություն չես կնարդանի, պիտի հրաժարվես հեռանաս։ Նույնը սպրկի բարակային։ Հայաստանի պետությունը ինչ գործունեություն կտանի սպիրկի հայերու վերաբերյալ 7 միլիոն հայերուն։ Գրեթե ոչինչ, բացի դպրոցական որոշ դասակիրքերը, որոնք ալ խեղաթյուրված են ապեղանական ուղղակրությամբ և այլն և այլն։ Մտածելակերպ պիտի փոխվի Հայաստանի մեջ։ Հայաստանի հայը, Սփյուռքահայը, Արցախահայը մեկ ընտանիքի զավակ պիտի նկատվին։ Ադզրուկները, երկրի քողերը, պետության ունեցվակա հափշտակողները պետք է բաջվին, օրինակ դառնան մյուս հափշտակողներուն, որ եթե պետական ունեցվածքը հափշտակես, կամ օրինազանցություն գնես, կամ պաշտոնը չարաշահիս, պիտի բաջվիս։ Հայաստանի մեջ հատպադիջի չկա։ Կամ մեկ բան, թշնամական հալածանք, եթե քեզի հետ համացան չէ մեկը, կհալածվիս, գործեքը զրկվիս։ Քեզի չի թույլար դրվիլ Հայաստան քալ։ Աչե ժողովրդավարությունը, պետությունը ժողովրդի կողմէ ստեղծված գարույց է, պետական մարդիկ ծառաներ են, որպեսի սահմանադրությունը իրագործվի։ Ասը սկզբունքները, եթե չհարկե որևէ անձ, արժանի չէ իր պաշտոնին։ Ասից սովորական միջազգային դերբով ընդունված, հարկված ապրելակերպ է։ Ինչու համար Արցախի մեջ հիմա 120 000 հոգի սովի պիտի մատնվի։ Ո՞վ է պատասխանատուն։ Անցյալ անգամ ոմանք կսեն ռուսերը, ուրիշները կսեն ադրբեջանցիները, բայց որևէ մեկը պետական անձիկ խորհրդարանի մեջ պետական նիստերուն չեն ծեր, որ վարչապետի հայտարարությունն է, որը ասաբ որ Ղարաբաղը Ադրբեջանի հողային մաս կգազմե։ Փաշինյան շատ սխալներ արավ, որուն համար պետք էր պաշտոնը հեռացվիր, բայց ամենի մեծը ադ է, որ Ղարաբաղի հայերուն լքեց և լքաց է։ Համահայկական պետականություն պետք է Հայաստանի մեջ, որ նման սխալներ չկատարվին, մեկ անձը բոլոր հայերուն ճակատագիրը չորոշե, կամ իրավացություն չդրվի, որ որոշե։ Եթե որևէ հայտարարությունը լա, հանցնախումբ մը պետական իրեն պաշտոն անգնե։ Բարոյականը սկզբունք պետք է, արդարը լանք, իրականության ճակատին նայինք, բաց աչքերով, համարձակ։ Հայերս ունին հողային պահանջադիրություն, ներկայիս
Հայաստանի վարչագարկը գպանակցի Թուրքիո հետ։ Ինչ է նյութը։ Վարձորեն ես կսեմ քեզի Թուրքիո մտածելակերպը։ Իրեն գուզեն ներգաց քրաված, բռնակրաված հայկական հողերուն դիրանալ եւ պաշտոնապես ըսորակրել դալ ադրբանի Փաշինյանի վարչագարկին, որ ած ներգա սահմանները կընդունի։ Ուր է արեմտահայերու իրավունքները, ուր է 7 միլիոն հայերու հայրենազրկվածի իրավունքները, ով պիտի պաշտպանի այդ հայրենազրկված 7 միլիոն հայերուն հողային պահանջները, կամ թալանված հարստությունը, կամ տրամադրություններու մեջ եղած գումարները, որ Թուրքիան դիրացած է։ Ածոր մացին է, որ կփանակցին։ Ոչ, կփանակցին, որ ներգա ցամանները ընդունի եւ քրեն, որ մենք այլ հողային բանջներ չունենք Թուրքիայի եւ Ալիևին ալ կոհացնեն, Հայաստանի որոշ ցամաններեն հողադարածներ դա եւ հարցը գոտկել։ Հադի խաղաղություն չէ, Ադի բարդվածի հոգեկան վիճակ է, զիջումի, որ իր իրավունք չգնա պաշտպանել։ Ենթարկված է իր խաղթող թշնամին, հրանքներուն, որովհետև հոգեպես ընկճված է։ Այսինքն, մտային հոգեկան կերպով սնանգացած է։ Այդ սնանգության համար պետք է պաշտոնի հեռանա, ասե, իմ խղճին մտանքի սամեմատ, իմ պաշտոնս գարքին չգրծա կատարել եւ չեմ գրնար կատարել։ Եթե այդպիսի կաչություն չունի անցմը, որ վարչապետ է, ադոր ենթակա երկրի ժողովուրդը պետք չէ իրեն այդ պաշտոնի բահե։ Արդար պիտի նանք, ճշմարիտը խոստովանինք, որովհետև մեկ անցմը իրավունք չունի 10 միլիոն հայուն ջագադակիր որոչելու, մանավանդ որ ինքը գցե ես 3 միլիոնի վարչապետը, ինչու համար գորոչեց 7 միլիոն Սպիրկա հայի աշխարհացրի հայության ջագադակիրը։ Այդ հողերը հայրենազրկված հայերուն համար դրված են։ 162,000 քառակուսի կիլոմետրը ադոնց հատկացված է։ Արդյոք 1951-ին ի վեր որիևէ Հայաստանի վարչարական գազմ կամ գարաբուդուվարություն թի մեջ միջազգային դատարան ասելով, որ մենք ունենք 7 միլիոն հայրենազուր հայեր, ոչ, ոչ Տեր-Պետրոսյանը, ոչ Քոչարյանը, ոչ Սարգսյանը եւ ոչ Պաչինյանը թիմեցի միջազգային դատարան։ Այսինքն, ասկա պաշտպանություն չրին, հայրենադիրություն չրին եւ չեն ըներ։ Չեմ լեզվադիրություն չեն ըներ, մշակութադիրություն չեն ըներ, գրոնադիրություն չեն ըներ։ Երբ որ անցիկ, որ բարձրակում պաշտոնի թրած ես եւ իրենց պաշտոնը խջմդանքորեն պատասխանատու օրեն չեն կատարեր, պետք է այդ պաշտոնեն իրենք հրաժարին, եթե խջմդանք ունին,
արդարամտություն ունին, մարդկային մտածելակերպ ունին, ոչ թե փառամոլություն, մեծամտություն, ինքնասիրություն. Այս հարցերը Հայաստանի մեջ պիտի լուծվի։ Ժամանակը եկած է, որ Հայաստանի պետությունը դառնա համահայկական, ըսպիրկա հայը պիտի ունենա Հայաստանի հպատակություն, ըսպիրկա հայը պիտի կարենա քվեարկել և ընդրվիլ, թե խորհրդարանի մեջ, թե նախարարություններու մեջ, թե այլ պաշտոններու մեջ, որպեսի Հայաստանը դառնա համահայկական հայության կետրոն։ Եվ ոչ թե հատվածային մեծամուտ միտ գիսակրակետ անցերու, որոնք խորին, որ քանի որ իրենք Հայաստանի մեջ կաբրին, ուրեմն պաշտոնները իրենց պիտի դրվի։ Ուրեմն ինչու համար մյուս 7 միլիոնը կգոչվի հայ։ Վերացուցեք հայ անունը սպիրկայեն։ Ինչու կգազմեք համահայկական մարզախաղեր, կամ քիտական ժողովներ։ Անունը փոխեցեք, գցեք հայաստանյան։ Երբ որ համահայկական բառը կգործածվի Հայաստանի մեջ, պետությունը պատասխանատվություն պիտի ունենա, պետությունը ասել է ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը պիտի բարդացրե այն անձերուն, որ ընտրած է պետությունը կառավարելու և ոչ թե իշխելու, ժողովրդին ծառայելու և ոչ թե հրամանդալու, ջնշելու, փանդարգելու, հալածելու։ Ներկայիս խղճալի վիճակ է Հայաստանի պետականության, որևէ աստեցություն չունի միջազգայնորեն և լքած է 120,000 հայեր Արցախի մեջ, որ Կազանապարո անմարդկային Ալիևի վարմունքին անցյալ 4 տարվա ընթացքին գրնար ռազմականապես ամբես զորանալ, որ հարվածեր ադոր երկրի ներքին եգամուդի գետրոները կակայեր, ոմանքս միտիցեմ, որ ես պատերազմ կհրահրեմ, պատերազմի մեջ ենք, պիտի մտածենք թիմացի թիշնամին սրունկները չարտել, ջագդին ուղագի զենքով ամբիցի հարված մտալ, որ ուղեղը գործունցնե, իր եգամուդի ճամփաները գասեցնել, ատ պիտի լա հային նպատակը և ոչ թե ենթարկվիլ իր հրանտներուն, պահանջներուն, հայ աչափ ուղեղունի և հնարամություն։ Պետք է հաջորդ 2 տարվա ընթացքին ամբիցի զենքերը ստեղծե, որ գարենա աստեղ է մինչև իրենց ամենե խոցելու գետրոնները հարված է։ Եվ ոչ թե խաղաղության պայմանագիր մուրա։ Հայը պետք է մուրացկանի իր պատմությանը հանե և քիտնականի հնարամտություն ունեցողի ստեղծագործողի պատմությանը հակնի և հարված է թիմացինին ամբիցի հարվածմը, որ չգարենա ոտքի կանգնի։ Հատ պիտի լա, որպեսի հատ կատարվի
Հայաստանի pedagogությունը պիտի լա համահայկական pedagogություն։ Սպիրկա հայը պիտի նկատվի դերը Հայաստանին նաև, ինչպես Հայաստանը բնակը։ Սպիրկա հայը իր մտային, նյութական և այլ կարողությունները կենտրոնացնե Հայաստանի մեջ, որ ռազմական օրեն ամբիսի բարձունքի հասնի, որ գողքի թշնամիները սարսափին։ Արդյոք գնան գնեմադրին։ Այո, եթե ներկա վարչակարգը կամ փոխվի, կամ հեռանա։ Աս խոսքերով կվերջացնեմ այսօրվա մեր զեկույցը։ Ցտեսություն, դեցնվինք հաջորդ անգամ։